Hotel Yerevan, ռեստորանային համալիր, գեղեցիկ և շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, գերժամանակակից լուսային և ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան և կնունքի, նշանադրության և հարսանյաց հանդեսները, ինչպես նաև այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում յուրահատուկ և հաճելի հիշողությունների կվերածվեն ձեր ձախսի և այլ հանդիսությունների արարողությունները։ Royal Yerevan, ռեստորանային համալիր։ Մենք վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, իհարկե դուք լսում եք հիմա անուններ, որոնք բնորոշ են իհարկե մեր հայրենասիրությանը, Սևա Կամուրյանն է մեր եթերում, մենք շարունակում ենք հայրենասիրական թեմայով մեր ուղիղ ընթացքը, ինչպես իհարկե նշել է Լիլիթ Հարությունյանը, մեզ մոտ արդեն տաղավարում են Սիփան Հովանիսյանը, երգիչ, ու ասում ենք բարի լույս, և մի շարք փողային գործիքներին տիրապետող արդեն մի ողջ կյանքի պատմության երաժշտության մեջ Վարպետ Կորյուն Հակոբյանը, բարի լույս, ինչպես եք? Շնորհակալություն. Շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում և շատ ուրախ ենք ամեն անգամ մենք լուսաբանենք բոլոր այն լավ ու տաղանդավոր երիտասարդներին, այս սերնդին, ովքեր անդադար ամեն ինչ անում են, որպեսզի միշտ պահպանեն հայեցին, այո, հայկականը, այի երաժշտությունը, մշակույթը և արվեստը, ինչի կարիքը միշտ էլ կա, իհարկե, որքան էլ որ դա լինի լավ մակարդակի վրա, բայց կարիք ունենք անդադար մեր հիմքը պահելու և պահպանելու։ Մենք այսօր բացահայտելու ենք Սասնու աղջկան, երկը այդպես է կոչվում, Սասնու աղջիկ, և իսկապես, որ միշտ էլ այդպես է լինում, մեր հայրենասիրական երկերը պարզապես ռիթմեր չեն, դրանք պատմություն են, որտեղ կա սեր, կռիվ, պայքար, մայր, որդի, զինվոր և ի վերջո հաղթանակ։ Եկեք խոսենք Սասնու աղջիկա պատմությունից, ով է երկի հեղինակը, ու միցենք սկսում երևի ձեզնից, սիրելի Կորյուն Հակոբյան, որովհետև դուք եք երկի հեղինակը։ Երկի հեղինակը ես եմ, միտքը Սիփանին էր նոր երգ ստեղծելու, մտածեցինք, ինչի մասին երգենք, որ ճիշտ լինի, թե մենք որ Սասունցիներ ենք արդեն, պարզա մենք ինչի մասին պետք է երգենք, ու մենք հպարտ ենք, որ Սասունցի ենք, ես սիրով եմ ասում, ծնվեց երգը շատ արագ ծնվեց երգը, ասենք շատ երկար ժամանակ չանցավ երգը լնելու, երկը գրվեց Սասնու աղջկա մասին, որովհետև որ հիմի արդեն տեսալով կգնայեք, բառերը կլսեք, այնտեղ կա տղու սիրահարվել, Սասնու աղջկա տեսնել, բերել, հարսանիք անել և այլն։ Ինչպես միշտ էին հայկական ավանդույթներին, այո։ Ինչ որ մենք մեր պապերից տեսել ենք, սովորել ենք, լսել ենք։ Ես շատ փոքր տարիներից ես Սասունցիների մեջ թեկուզ այդ հարսանիքներում, միջոցառումներում, քեֆերում, այդ ամենի չտեսել եմ։ Ես հիմի մոտավորապես 40 տարի է ես երաժշտության մեջ եմ, աշխատում եմ մենակ մեր ազգայինի մտածելակերպով, շատ կողմը դրան եմ տալիս։ Անդրադառնալով իհարկե մեր ավանդույթներին, մեր արժեքներին, որոնք գալիս են վաղնջական ժամանակներից, խոսենք իհարկե Սիփան Հովանիսյանի հետ, հասկանանք, երբ քեզ գրավեց հայրենասիրական ռիթմերը, երբ քեզ հայրենասիրական ռիթմերը իմ կյանքում եղել են մանկուց, քանի որ Սասունցի ենք, մենք միշտ երգում ենք մեր հայրենասիրական Սասնո մշու երգերը, բարերը, կարոզում ենք այդ երկերը։ Լավ, շնորհակալություն։ Ինձ օրինակ շատ հետաքրքիր է, դուք երբ որ հավաքվում եք թեկուզ և շատ լուրջ հարցի շուրջ խոսալու համար, վերջում այդ ամենը քեֆ ուրախությամբ է ավարտվում, թե ոչ։ Անպայման։ Լավ, անպայման։ Կապ չունի, են գեղեցիկ սիրո պատմությանը, որ դուք հեղինակել եք և ներկայացնում է Սիփան Հովանիսյանը։ Բարև երկրի եթերում, այս պահին տեսահոլովակի պրեմիերա, կոչվում է Սասնու աղջիկ, իսկ ներկայացնում է Սիփան Հովանիսյանը, վայելենք և վերադառնանք, շարունակենք։
Սասու աղջիկ խորոտիկ, շատ սիրում ես անուշիկ, ինչու ես դու ինձ տանջում, իմ սիրուն չես հավատում, Սասու աղջիկ խորոտիկ, շատ սիրում ես անուշիկ, ինչու ես դու ինձ տանջում, իմ սիրուն չես հավատում, այս իմ երկը քեզ համար, դու ես իմ սրտին հարմար, իքամ քեզի ես կուզիմ, դհոլ զուրնով հարստանիմ, այս իմ երկը քեզ համար. Ես կես պատմեցի, քո սիրով ես այրվեցի, ես մի տաղաս ասունցի, իմ սիրտ քո դեմը բացեցի, սերս ես կես պատմեցի, քո սիրով ես այրվեցի, այս իմ երկը քեզ համար, դու ես իմ սրտին հարմար, գիքամ քեզի ես կուզիմ, դհոլ զուրնով հարստանիմ, այս իմ երկը քեզ համար, դու ես իմ սրտին հարմար, Ես կուզիմ դհոլ զուրնով հարստանիմ Իհարկե շնորհավորում ենք, ինչքան էլ ազգագրական երգեր, Հայկ տեսար, որ մեջը ժամանակակից լուծումներ էին գտել և դիջեր նույնիսկ մասնակցում, շատ հետաքրքիր բան էր ստացվել, շնորհավորում ենք իրեն։ Եվ տեսարանների հետ կապված էլ մենք տեսնում ենք, որ կար տեսարան, որտեղ պահպանված է մեր տարազը, չէ, հայկական, ավանդական մեր հագուստը, և իհարկե գալիս ենք արդեն ինչ-որ նոր ժամանակաշրջան, որտեղ շունչն ունի շեր դիջեի հետ միասին, իհարկե Սասնո ներկայացուցիչը մեր Սիփանը երգում էր գեղեցիկ երգ իր սիրելի աղջիկան դհոլ զուրնով հարստանելու մասին։ Շնորհավորում ենք եւ շնորհակալություն Սիփան ու վստահ որ այն շատ արագ կունենա իր արժանի գնահատականը ու ծափարությունները, բայց հիմա անկախ ինձնից մի հարց է առաջանում։ Վերջին շրջանում եւ երիտասարդները եւ ավակ սերնդի ներկայացուցիչները իսկապես մեծ տեղ են տալիս հայրենասիրական երաժշտությանը, ռիթմերին, վերադարձել են արմատներին, այո։ Վերադարձել են արմատներին եւ նաեւ կար դրա բացը եւ միանշանակ կար դրա կարիքը եւ ողջունելի այդ ամենը, բայց այսօր շատ հաճախ մի հարցի շուրջ այս ակտիվության մեջ չեն անդրադառնում, որքանով այսօր ճիշտ ներկայացվում հայրենասիրական երգերը, թեկուզ եւ նրանք, որոնք որ նոր են գրվում, որովհետեւ շատ ունենք երգիչներ, ովքեն արդեն իսկ երգում են սիրված երգեր եւ այլն եւ այլն, բայց նոր կատարումները որքանով են ճիշտ ներկայանում, որքանով են ճիշտ ստեղծվում եւ որքանով է ունենում այն իր լավ ճակատագիրը, վերջով վարպետների կողմից։ Ես ասեմ, հայրենական, հայրենասիրական մեր երգերը ամենակարևոր, ամենաառաջին արունից է գալի։ Արհեստականորեն դա չես կարող։ Արհեստականորեն ինչքան էլ որ ուզենան ստանան, երգեն,
Թեկուզ լավ ձայն ունեն, լավ հնարավորություն ունեն, եթե հոգին չկա, այդ երկերը չի լսվում։ Լսում են, ասենք, բայց իմաստը չկա, պատմությունը չկա, այն հինը չկա, հայնասիրական երկերի, գերշկական երկերի իմաստը հիննա։ Այսօր ես կարամ եթերում պարզ ասեմ, ամենալավ երկը, որ պետք է նորը թեկուս գրվի, նա նոր երկեր դուրս եկավ, բայց ամենալավ երկը այսօր մոռացված հիննա։ Այո։ Ճիշտ է, էլի թող լինի DJ-ով, թող լինի նորացված ռիթմերով, թող լինի, բայց երկը ճիշտ ներկայացվի։ DJ-ը չի խանգարում։ Փողային գործիքները չի խանգարում։ Թողի DJ-ը մնա երաժշտության տակ, ներքևում, բայց վերևը մնա այն ազգայինը։ Երկից դու պետք է գյուղը տեսնես։ Այն գյուղը, որտեղ որ պապն ապրել, որը ինքը գաղթել է Սասունից, Մուշից, Ղարսից, այ դրանք ճիշտ է, շատ ես օրինակ ասենք Մուշը տեսել եմ, գնացել եմ, եկել եմ, պատճառ եղավ, ես եթե թույլ կտա կասեմ, էլի իմ մի երգը, որ գրեցի Աղա Սիսպիրյանի համար, Մայրո երգը, որի կլիպը նկարեցինք Արեմության Հայաստանում 2008 թվականին։ Մենք այդ տեսահոլովակը նկարելուց բախտ ունեցա տեսնել մեր Արեմության Հայաստանը։ Ու շատ զարմանալի էր, մենք էթանք մեր երկիրը, մեր հողը ուրախանանք։ Էդի շատ զարմանալի բան էլի կյանքում։ Ես վստահ միարկե, որ այն վայրերը, որ դուք տեսել եք, որոնք ազում են մեր մեծ հայրենիքի մի մասը, ունեցել են իրենց ազդեցությունը, ունեցել են իրենց մուսան, որպիսի այլ ավելի նոր մտքեր և նոր երկեր ծնվեն ձեր մեջ։ Ետ գալուց մեքենայի մեջ ես մի նոր երգ եմ գրել, նորից Աղասնա երգում, ես մշեցի ջահել տղա։ Հետաքրքիր է, որ դուք իհարկե, լինելով երիտասարդ, ես խորապես համոզված եմ, որ դուք երանդու երիտասարդ եք, բայց իհարկե պաշտոնապես մեզից մի փոքր ավանդ սերնդի ներկայացուցիչ եք համարվում, բայց երգեր եք հեղինակում, որոնք միայն վերաբերում են երիտասարդներին, իրենց երանդով, ուժով և բնությամբ։ Այո, նշենք, որ տեսահոլովակում փողային գործիքը, որով նվագում էր Կորյուն Հակոբյանը, Պկու, ինչպես նշեցիք, դուք առաջինն եք, ով նվագել է հայ երաժիշտներից։ 1985 թվականից դեռևս լսվել է Պկուի հնչյունները։ Եվ ամփոփիչ արդեն հարցը, սիրելի Սիփան, ինչ է սպասվում քեզ մոտ հետագայում, այո։ Մոտ հետագայում սպասվում են նոր գործեր, ազգագրական երգերի մեջ, էլ լինելու են շատ նոր գործեր, տեսահոլովակներ, ազգային ոճի մեջ։ Ազգային ոճի մեջ։ Առանձնապես ազգային։ Լավ, շնորհակալություն, այսինքն դուք զբաղվում եք ձեր մասնագիտությամբ, երգեր, ձայնագրություններ, տեսահոլովակներ և տաստված, որ մի օր Սիփան Հովանեսյանին մենք տեսնենք մեծ բեմերում և մենահամերգներում արդեն։ Շնորհավորում ենք ձեզ եւս մեկ անգամ, թող երգ ունենա երկար ու կանաչ ճանապարհ։ Մնացեք բարյավ, ժպտացեք, եղեք առողջ, սիրելի ռուստադիտողներ, իսկ մենք այս պահին մեր ստաֆետը, այո, ջեր ողջուններն ենք ուղարկում մեր գործընկերներին երկրին այսօրին, ձեզ բարի եթեր ենք մաղթում, լինեք տեղեկացված, լրատվությունն է այս պահին երկիր մեդիայի եթերում, որից հետո մենք վերադառնում ենք, այո, ստաֆետը փոխանցում ենք երկրին այսօրին, որից հետո նրանք էլ մեզ կփոխանցեն, ձեզ կասենք բարև երկիր և կշարունակենք մեր հետաքրքիր և ուղիղ ընթացքը, մնացեք մեզ հետ։ Royal Yerevan ռեստորանային համալիր, գեղեցիկ և շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, գերժամանակակից լուսային և ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան և կնունքի, նշանադրության և հարսանյաց հանդեսները, ինչպես նաև այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում յուրահատուկ և հաճելի հիշողությունների կվերածվեն ձեր ձախսի և այլ հանդիսությունների արարողությունները։ Royal Yerevan ռեստորանային համալիր. Համալիր.